Հունիսի 7-ին ընտրություններ են, մենք նկարագրեցինք ամբողջ իրավիճակը եւ կարծում եմ, որ մեր քաղաքացիների համար շատ կարեւոր է իմանալ, թե այս եղած իրավիճակում հայ-ռուսական հարաբերությունների մասով եւ առհասարակ մեր արտաքին քաղաքականության, արտաքին քաղաքականության մասով մենք ինչ ենք անելու եւ որպես, գիտեք, հավելում էս հարցի, առհասարակ այսօրվա Ռուսաստանը ինչ է ուզում Հայաստանի Հանրապետությունից, դուք ձեզ համար կարողացել եք այդ ձևակերպումը տալ, որովհետև այս իշխանությունները մատուցում են, որ իրանք ուզում են մենք դառնանք միութենական պետության անդամ, ծայրագավառ, չգիտեմ ինչ եւ այլն, այս նարատիվներով են իրանք ըստ էության առաջնորդվում եւ ժողովրդին կերակրում։ Ինչ է այսօրվա Ռուսաստանը ուզում եւ մենք իշխանության ժամանակ դուք ինչպես եք կարգավորելու այս հարաբերությունները, արտաքին հարաբերությունները եւ մասնավորապես հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Ռուսաստանը ընդհանրապես ուզում է Հայաստանից ռացիոնալ քաղաքականություն, ոչ թշնամական քաղաքականություն։ Ռուսաստանը ուզում է փոխադարձ շահերը հարգվեն։ Սա այնքան հասկանալի ինձ համար։ Ռուսաստանը չի ուզում, որ իրեն ասեն, գիտես դու ինչքան ես ուզեմ քո հետ հարաբերություններ պահել, այնքան պահելու եմ, երբ ես մտափոխվեմ, ես թռնելու եմ ինչ որ միտեղ։ Սա վիրավորական է։ Վիրավորական է։ Ռուսաստանը ուզում է Հայաստանից կանխատեսելի հարգալից վերաբերմունք Ռուսաստանի նկատմամբ։ Եվ ինքը պատրաստ է Հայաստանի նկատմամբ նույնպես վարել կանխատեսելի եւ հարգալից քաղաքականություն։ Այն ինչ որ եղել է միշտ։ Ես կրկնեմ, երբեք չի եղել որևէ ինչ որ ճնշման փորձ չի եղել։ Հակառակը, եւ մենք շահում էինք։ Մենք միջին 65 դոլարով էինք, դոլար գնով էինք առնում գազը Ռուսաստանից 10 տարվա ընթացքում։ Մի քանի անգամ ավելի էժան, քան այն ժամանակ այլ երկրներն էին գնում, եվրոպական երկրները։ Հիմա ես համոզված եմ, որ հնարավոր է բոլոր հարցերի շուրջ լեզու գտնել Ռուսաստանի հետ։ Ուղղակի պետք է լինել ասենց հայամետ քաղաքական գործիչ, հայակենտրոն։ Մեր շահերը այնքան են համընկնում աշխարհակաղակական առումով Ռուսաստանի շահերի հետ, իսկապես բաները եզրերը շատ են։ Մեր շուկաները իրար փոխլարացնում են, մենք փոխլարացնող տնտեսություններ ունենք։ Բնական ձևով, այսպես ասենք, մեր շահերը շատ հարցերում համընկնում են։ Ուղղակի ընդհանրապես պետք է ռացիոնալ քաղաքականություն վարել, քո շահերը ճիշտ հաշվարկել, քո ժողովրդի բարեկեցությունը հասկանալ, որտեղից է գալիս, եւ վարել հայամետ քաղաքականություն, հայակենտրոն։ Այդպես էինք անում։ Եվ կրկնեմ, ինչքան մարդ շատ է խոսում ինքնիշխանության մասին, այնքան ուրեմն կոմպլեքսները ավելի խոր են նստած։ Իր ասենց ենթագիտակցության մեջ հասկանում է, որ ոտնահարում է այդ ինքնիշխանությունը, վաճառում է աճ ու ձախ, բայց ինքնահաստատման համար անընդհատ խոսում է ինքնիշխանության մասին։ Սա ինքնիշխանություն չի։ Սա այն է, ինչ որ դուք ասացիք, որ ասենց մեր երաշխավոր Ադրբեջանն է, չէ՞, մեր խաղաղության երաշխավորը, նման ինչ որ մի բան արտահայտություն եղավ, մի հիմարություն էր իհարկե։ Ով շատ է խոսում ինքնիշխանությունից, ունի ուղղակի բարդույթ։ Այն մարդիկ են, որոնք անընդհատ այդ ինքնիշխանությունը ուղղակի վաճառում են աճ ու ձախ, եւ այդ բարդույթը հաղթարելու համար, այդ կոմպլեքսը հաղթարելու համար խոսում են դրա մասին։ Ես ուրիշ բացատրություն այստեղ չունեմ։